Ձեր անունն ազգանունը կասեք։ Ահա, ձեր հորաքրոշտուն են մտել, այո։ Իրենք սովորական քաղաքացիներ են եղել, ոստիկաններ են եղել, ովքեր են եղել։ Չեն ներկայացել։ Չեն ներկայացել, այսինքն ոստիկանության համազգեստով չեն եղել։ Էդ չեմ խոսացել, չգիտեմ։ Հիմա ներկապահին իրա որդուն տարել են, հա, ձերբակալել են, տարել են։ Թողած են, ճամփիկեսի, անապեն կտատենտալերի մեջ թողած են, ապապեն էսի էդի չէ, թողած են նորից։ Իս ներողություն եմ խնդրում, ձեր հորաքրոջ որդին կամ հորաքրոջ ընտանիքի անդամները Գավառի ճանապարհի կրակոցների հետ որևէ առնչություն ունեցել են, թե ոչ։ Ոչ։ Որևէ կապ չեն ունեցել։ Մահացած տղաներից որևէ մեկի հետ էլ կապ չեն ունեցել։ Ոչ, ոչ։ Հիմա ներկա պահին Նորատուսում ինչ իրավիճակ է, որովհետև շատ բնակիչների բնակարաններ են մուտք գործել, նույն, այսպես ասած, ծեծել են, հետո պարզել են, որ այդ նույն մարդը չի թողել, հեռացել են։ Ինչ իրավիճակ է, կներկայացնեք, ինչ է կատարվում Նորատուս համայնքում։ Այսինքն գյուղից տղաների են տարել ոստիկանները, հա, կատ են։ Հա, նույն ձևի ներկու ժապենտները առած ոչ մի բանի, չարց փշուր առած, տենք են, ժողովի ժողովտ որ ավացպս խոսում են։ Նույն ձևի առած, ինչ միջակում հորաքրոջը ստում են առած են։ Հորաքրոջ այդ մի տղային են ընդհամենը ճանապարի կեսին գցել են, հիմա նրա վիճակի ինչ վիճակում են գտնվում։ Հորքուրը շատ վատա, ինքն էլ սովորական, շորերը փոխեց, ես հիմա չպահելերա, թեխնել, տելտելերը մեջ են, քավալերը։ Ես եկա դուք սաբանեք, ես բացում ժողովուրդ սաբենան ամբողջ հասա։